Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, ZZ Խաչիկն է, և այսօր մենք պատրաստելու ենք համեղ սամսա, սամսայի համար մեզ այսօր անհրաժեշտ է ալյուր, մեզ անհրաժեշտ է հավի աղացած միս, մեկ հատ ձու, համեմունքներից մեզ այսօր անհրաժեշտ է խմելի սունելի, կարմիր պղպեղ, սև պղպեղ, համեմի աղացած սերմ, մշկնգույս և քարի համեմունք, ինչպես նաև խմորի համար մեզ անհրաժեշտ կլինի գոլ ջուր, ինչպես նաև հալեցված կարագ։ Սամսայի պատրաստելը մենք կսկսենք միջուկից, այժմ հավի մսին կավելացնենք աղը, ավելացնում ենք բոլոր համեմունքները և այս ամենը լավ կխառնենք, և այսպես շատ արագ և շատ հեշտ կերպով մենք պատրաստեցինք միջուկը, այժմ այն կուղարկենք սառնարան 30 րոպեով և կանցնենք խմորի պատրաստմանը։ Համապատասխան տարայի մեջ կլցնենք ջուրը, կավելացնենք 1 թեյ գդալաղ և կխառնենք, և քիչ-քիչ կավելացնենք ալյուրը, պետք է ստանանք փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Հանգիստ առանց շտապելու հունցում ենք խմորը, ահա այսպիսի փափուկ խմոր մենք ստացանք, այժմ կծածկենք կափարիչով և կթողնենք 30-40 րոպե, որ խմորը հանգստանա, սեղանին ալյուր կանենք և կբացենք խմորը շատ մեծ և շատ բարակ շերտով։ Խմորը շատ բարակ բացելուց հետո վերցնում ենք հալեցված կարագը և լցնում ենք խմորի վրա։ Տարածում ենք ամբողջ խմորի հարթությունով, տեսականորեն մենք դարձնում ենք սովորական խմորը շերտավոր խմոր։ Որից հետո վերցնում ենք խմորը ծայրերից և սկսում ենք պտտեցնել, դարձնելով մեծ գլանակ։ Այժմ կվերցնենք դանակը և կկիսենք խմորը, սկզբից 2 մասի, կդնենք տոպրակի մեջ և կուղարկենք սառցախցիկ 30 րոպեով, որից հետո կկտրատենք կտորների և կսկսենք պատրաստել սամսաները։ Տեսեք, ես հանեցի սառցախցիկից առաջին կտորը, այժմ այն կտրատում ենք հավասար մասերի։ Մենք ստացանք 5 կտոր, այժմ վերցնում ենք յուրաքանչյուր կտորը, այսպես դնում ենք սեղանին և մյուս ծայրից ձեռքով սեղմում ենք, պետք է ստացվի այսպիսի կլորակ։ Այժմ յուրաքանչյուր կլորակը կգրտնակենք, կբացենք, պետք է ստանանք այսպիսի այս չափսի կլորակ, մեջտեղում կլցնենք խճողակից, կքսենք խմորի վրա գդալով, և դարձնում ենք այսպիսի եռանկյուն, հետևեք իմ գործողություններին։ Ծայրերը ամրացնում ենք, այսպես լավ փակում ենք բոլոր կողմերից և շրջում։ Կատարում ենք նույն գործողությունը մնացած կտորների հետ։ Հիմա կվերցնենք ջեռոցի համար նախատեսված տապակը,
վրայից յուղաթուղթ կդնենք և կշարենք սամսաները յուղաթղթի վրա։ Վրայից կքսենք հարած ձուն, և կավելացնենք քունջութը։ Այս ամենը ուղարկում ենք ջեռոց թխվելու 180 աստիճանի տակ 15-20 րոպե։ Հարգելի ընկերներ, այսօր այսքանը, համեղ սամսաները պատրաստ են, անպայման փորձեք այս բաղադրատոմսով, ձեզ հետ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։